Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ես կարդացի ձեր բոլորի գնած նամակները և դրանք այնքան շատ էին, որ ես չէի կարող դրանց մեկ առ մեկ պատասխանել. Եվ իմ պատասխանը այսօր հիմա այստեղ ձեզ հետ միասին Խորենացի փողոցում գտնվելն է. Այսօրվա և բոլոր ժամանակների համար խնդրում եմ արձանագրեք մի բան, ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը, ծառայում եմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը և ամենակարևորը, ծառայում եմ հայ ժողովրդին։ Եվ ինչ էլ որոշի ուշադիր, ինչ էլ որոշի ժողովուրդը, ինչ էլ որոշի հայ ժողովուրդը, պարտավորվում ենք այդ որոշումը ի կատարածել։ Մի պայմանով, որ այդ որոշումը պետք է լինի հստակ, աներկբա, տեսանելի և կասկածի տեղիք չտվող։ Մինչ այս միտքը շարունակել է ստեղ ես ելույթում, եսպես ասաց, միջակետ եմ դնում։ Ես ուզում եմ անդրադառնալ մի այսօր տեղի ունեցած մեկ երկու իրադարձության։ Այսօր հայտարարությամբ հանդես է եկել Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը և նա, ես կասեի, տարօրինակ հայտարարությամբ է հանդես եկել։ Նա ասել է մասնավորապես հետևյալը, անդրադառնալով բարեկապահական ծառայության գնդում տեղի ունեցածին Սասնած Ջրեր խմբի գործողություններին նա ասել է հետևյալը. «Այսօր անիմաստ է վերլուծել այն պատճառները, որոնք առիթ են տվել սրան, այդ պատճառները կվերլուծենք հետո»։ Այսինքն ասում է, պատճառները ոչ թե հիմա պետք է վերլուծենք, այլ պետք է վերլուծենք հետո։ Եթե նման հայտարարություն աներ քաղաքագիտության ֆակուլտետի առաջին կուրսի ուսանողը, ես չէի զարմանա, բայց Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի անունից լսել նման հայտարարություն առնվազն տարօրինակ է։ Պատկերացնում եք, ասել կարիք չկա հասկանալ, ինչ հիվանդությամբ է տարապում հիվանդը, եկեք նրան բուժենք, հետո կհասկանանք, թե ինչով է հիվանդ։ Նման բան ասել նշանակում է հետևյալը, թողենք հիվանդը մեռնի, հետո դիահերձումից կվերլուծենք, թե ինչը դարձավ նրա մահվան պատճառը։ Ես համարում եմ, որ սա ամոթալի հայտարարություն է։ Եվ միթե առաջին նախագահը կարող է չգիտակցել այս նրբությունը, ես խիստ կասկացում եմ, որ նա չեր ասկանում, թե ինչ է հայտարարում, հետևաբար ինչու են նման բան ասում։ Միթե այն պատճառով, որ գիտակցում է, որ իրավիճակի խորքային վերլուծությունը կարող է թույլ տալ, կարող է ցույց տալ, որ այս իրավիճակի փուլային կամ փաթեթային լուծումը պարտադիր կերպով կարող է ներառել մի կոմպոնեն, այն է Սերժ Սարգսյանի հեռացումը իշխանությունից։
Լևոն Տեր-Պետրոսյանը իր հաստատությամբ ասում է, որ պետք չէ անել այնպիսի մտահանգումներ, նկատել այնպիսի փաստեր, որոնք հանկարծ կարող են վկայել, որ Սերժ Սարգսյանը հնարավորինս շուտ պետք է հեռանա իշխանությունից։ Եվ ինչու ես ասում, առաջին նախագահ, ես հիմա ցավալի արձանագրում եմ անելու, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանը ինձ համար շատ ցավալի է, այո, դաշինք է կազմել Սերժ Սարգսյանի հետ Ղարաբաղի հարցում, այսպես կոչված Ղարաբաղի հարցում, այսպես կոչված մի ծրագիր իրագործելու համար, որը դիվանագիտական շրջանակներում հայտնի է որպես Լավրովի պլան։ Դա մի խայտառակ և ստորացուցիչ լուծում է Հայաստանի Հանրապետության համար, և այդպիսի լուծման համաձայնելը ամոթալի է ոչ միայն առաջին դեպքերի, այլ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար։ Ինչու է Լևոն Տեր-Պետրոսյանը սա անում, բացի աշխարհայացքային, աշխարհքաղաքական պատճառներից, այստեղ կա ևս մեկ կարևոր անձնական մոտիվ։ Տեր-Պետրոսյանը ուզում է օգնել Սերժ Սարգսյանին ազատագրված տարածքները հանձնելու հարցում, որպեսզի ի վերջո կարողանա արձանագրել, որ ինքը 97-98 թվականին ճիշտ էր ասում։ Ամոթ իրար։ Բայց սա, էլի եմ ասում, ամոթալի մոտեցում է, ինչու, որովհետև չի կարող խոսք լինել փոխզիջումների մասին մի իրավիճակում, երբ Ալիևը ատամները սրած ամեն օր լկտիաբար հողորտում է Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի հասցեին, փոխզիջման համար պետք է լինի փոխզիջման մթնոլորտ, իսկ այսպիսի մթնոլորտում, Ալիևի կողմից ագրեսիվ պահվածքի մթնոլորտում խոսել փոխզիջման մասին նշանակում է խոսել Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կապիտուլացիայի մասին, բայց մենք թույլ չենք տալու Հայաստանի և Ղարաբաղի կապիտուլացիան։ Հայ ժողովուրդը պետք է ամեն ինչ անի այսպիսի կապիտուլացիաներից խուսափելու Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքային ամբողջականությունը պաշտպանելու, Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի պետական ինքնասիրությունը պաշտպանելու համար, և այսօր սա Հայաստանի քաղաքական օրակարգի ամենակարևոր հարցն է։ Հիմա այս համատեքստում ես ուզում եմ անդրադառնալ Սասնածռեր խմբի գործունեությանը։ Առաջինից վարկյաններից իմ բոլոր գործողությունները միտված են եղել ապացուցելու, ցույց տալու, որ Սասնածռեր խմբի տղաները ահաբեկիչներ չեն։ Անձամբ ճանաչելով Պավել Մանուկյանին, անձամբ ճանաչելով Վարուժան Ավետիսյանին, անձամբ ճանաչելով Արեգ Տիեղյանին, անձամբ ճանաչելով էլի մարդկանց, ես կարող եմ ասել, նրանք հայրենասեր, հայրենանվեր մարդիկ են, ովքեր արդեն հոգնել են նրանց, այստեղն է հասել ընտրությունների շարունակաբար կեղծումներից, ապօրինություններից, կոռուպցիայից, երկրի տնտեսության ու հոգևոր թալանից, այն երևույթից, երբ Հայաստանի իշխանությունները 20 տարի շարունակ մեզնից գողացել են մեր հավատը, մեր երկրի, մեր երեխաների ապագայի նկատմամբ։ Եվ այսօր Ղարաբաղին, Զոհասեղանին դրված է հենց այդ հավատը, մենք արդյոք հավատում ենք Հայաստանի Հանրապետությանը և նրա ապագային։ Այդ մարդիկ փորձում են շոկային ցնցման միջոցով ի վերջո վերակենտանացնել այն լավատեսությունը, որով հայ ժողովուրդը 1991 թվականին ձեռք բերեց պետականություն։
սկսամենք արդեն մի քանի անգամ արձանագրել ենք, բայց ըստ էության ժամանակն է խոսել լուծումների մասին։ Այս իրավիճակից մեզ առաջարկվում է երկու տարբերակ։ Մի տարբերակը առաջարկում է Սերժ Սարգսյանը, մյուս տարբերակը առաջարկում է Պավլիկ Մանուկյանը։ Սերժ Սարգսյանը ասում է, Սասնա Ծռեր խմբի անդամները պետք է վայր դնեն զենքերը և հանձնվեն իրավապահ մարմիններին։ Պավլիկ Մանուկյանը, Սասնա Ծռեր խումբը ասում է, որ Սերժ Սարգսյանը պետք է հրաժարական տա և անհապաղ հեռանա իշխանությունը։ Ինչ եմ ասում, հիմա ուշադիր շատ կարևոր խոսակցություն ենք ունենալու։ Ինչ եմ ասում ես, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես անհատ քաղաքացի։ Ես ասում եմ, որ այո, Սերժ Սարգսյանը պետք է հրաժարական տա, պետք է հեռանա իշխանությունից։ Իմ կարծիքով, դերևս 2016 թվականի մայիսի 17-ին Սերժ Սարգսյանը հրաժարական է տվել իրեն դե յուրե վերագրվող, դե ֆակտո կներեք վերագրվող և իրենց դատարանների կողմից նույնիսկ չագերտավոր գուցե դե յուրե վերագրվող Գերագույն գլխավոր հրամանատարի պաշտոնից նա մայիսի 17-ին ըստ էության հայտարարել է, որ ինքը հրաժարվում է այդ պաշտոնից։ Ինչպես է դա արտահայտվել։ Մայիսի 17-ին Վիեննայից վերադառնալով օթանավի մեջ նա արել է այսպիսի հայտարարություն, խոսելով 800 հեկտար տարածքի կորստի մասին, նա ուշադիր եղեք, որին վերագրվում է Գերագույն գլխավոր հրամանատարի կարգավիճակը, նա հայտարարում է մոտավորապես հետևյալը, նա ասում է, առաջարկում եմ նրանք, ովքեր դժգոհ են այդ տարածքների հանձնումից, թող նրանք գնան վերցնեն այդ տարածքները։ Այս հանրությունը չի գնահատել այս հայտարարության քաղաքական բովանդակությունը։ Հրամանատարը, երկրի Գերագույն գլխավոր հրամանատարը, որևէ հրամանատար չի ասում, ով ուզում է թող գնա այս անի։ Երկրի Գերագույն գլխավոր հրամանատարը ասում է, բանակ շարդիր, բանակ հավսար, բանակ զգաստ և տալիս է հրամաններ, նա ովի վիճակի չէ բանակին։ Ընդ որում ասում եմ, Գերագույն գլխավոր հրամանատարը ոչ միայն գործող բանակի հրամանատարն է, այլև մոբ ռեսուրսի հրամանատարն է, Պահեստազորի հրամանատարն է, կամավորների հրամանատարն է, և Սերժ Սարգսյանը իր թուլակամ հայտարարությամբ ցույց է տվել, որ նա ի վիճակի չէ, նա եթե նույնիսկ մի ինչ-որ ժամանակ եղել է հրամանատար, նա այսօր հրամանատար չէ, առավել ևս Գերագույն գլխավոր հրամանատար։ Հիմա, ուշադիր, ինչ եմ ասում ես Սերժ Սարգսյանի հրաժարականի պահանջի մասին, որպես քաղաքական գործիչ, որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, որպես ազգային ժողովի պատգամավոր, որպես ընդդիմադիր գործիչ և նախկին քաղբան տարկյալ։ Ես ասում եմ հետևյալը, Սերժ Սարգսյանին իշխանությունից հեռացնելը եղել է, կա և մնում է իմ քաղաքական, մեր քաղաքական գործունեության կարևորագույն դրույթներից մեկը։ Բայց այ հասանք ամենակարևոր կետին։
Սեր Սարգսյանին իշխանությունից հեռացնելու ժամկետների հարցի պատասխանը պետք է տա ժողովուրդը այդ հարցում որոշում կայացնելու իշխանությունը պատկանում է բացառապես Հայաստանի Հանրապետության ժողովրդին, որովհետև Հայաստանի սահմանադրության փոփոխման ոչ ենթակա հոդվածով երկրում գերագույն բարձրագույն իշխանությունը ժողովուրդն է, և միայն ժողովուրդն է իրավասու և ի վիճակի որոշել որևէ մեկին իշխանությունից հեռացնելու և որևէ մեկին իշխանության բերելու հարցը։ Ահա այս ժամանակաշրջանում սասնածրեր խմբի անդամները իրենց գործողություններով ստեղծել են հրատապ անհրաժեշտություն, որ ժողովուրդը պատասխանի այդ հարցին, երբ է Սերժ Սարգսյանը հեռանալու իշխանությունից։ 2016 թվականի հուլիսին, օգոստոսին, սեպտեմբերին, 17 թվին, 18 թվին թե համերջ մնալու է այդ աթոռին։ Եվ ուրեմն, մի ոպե, եվ ուրեմն, որքան ժողովուրդ դուրս կգա փողոց և կարտահայտի իր կամքը, ահա դա է հարցի պատասխանը, այսօր պիտի հեռանա Սերժ Սարգսյանը, վաղը, թե համերջ պետք է մնա պետության ղեկավարի ֆորմալաթորին։ Ու տեսեք, Սասնա ծրեր խմբի տեղի ունեցածի առաջին օրից իմ առաքելությունը եղել է դրա մեջ, մենք մեր առաքելությունը իմ գործընկերների հետ, ովքեր էստեղ կանգնած են, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամները, մեր առաքելությունը համարել ենք դրա մեջ, ստեղծել պայմաններ ժողովրդի կամ արտահայտման համար։ Եվ ուրեմն, երբ որ ես այնօր այստեղ կանգնած էի ոստիկանների և ժողովրդի միջև և ասում էի, որ սա բռնությունների տեղ չէ, ես այսօր էլ ասում եմ, որ սա բռնությունների տեղ չէ, սա ժողովրդի կամ արտահայտման տեղ է, այս վայրը պետք է լինի ոչ թե բռնությունների, այլ ժողովրդի կամ արտահայտման տեղ, իսկ որպեսզի ժողովուրդ իր կամքը արտահայտելու օբյեկտիվ հնարավորություն ունենա, այսպես չպետք է լինի ոչ մի հարբած, այսպես չպետք է լինի ոչ մի խուլիգան կասկածելի տեսքով, արտաքինով, նպատակներով, մտածողությամբ ոչ մի մարդ։ Եվ եթե դուք ինձ թույլ եք տալիս, ես անձամբ դրանց բոլորին հեռացնելու եմ այստեղից, որովհետև դրանք Սերժի և ԿԳԲ-ի գործակալներ են, ասել եմ, եվելի եմ ասում։ Հիմա այս տեսական թեզերի գործնական իրագործման մասը։ Առաջինը, ես եղել եմ կամ և լինելու եմ այստեղ այնքան ժամանակ, քանի դեռ դա հրաժեշտ կլինի ժողովրդի և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Առաջինը, էլ եմ ասում, ես պահա ուզում եմ չնայք չեի նախատեսել, բայց երկու անգամ շեշտել, էստեղ չի կարող լինել բռնություն գործադրելու մտադրությամբ եկած ոչ մի քաղաքացի, չի կարող լինել, ինչ պատճառով, ինչ մեկնաբանությամբ էլ լինի, և այս շարժման գլխավոր սիմվոլը լինելու է այն, ինչ որ ինքնաբուխ ենորը ծնվեց, բաց և վեր բարձրացրած ձեռքեր ցույց տալու համար, որ մեզ պետք չէ մեր ձեռքին ունենալ մահակ, քար կամ փայտ մեր ուժը գիտակցելու համար,
մենք ուժեղ ենք մեր մտքով, մենք ուժեղ ենք մեր սիրով, մենք ուժեղ ենք մեր պատմությամբ, մենք ուժեղ ենք Հայաստանի Հանրապետության, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, հայ ժողովրդի ճակատագրի առաջ, մեր երեխաների ճակատագրի առաջ, մեր պատասխանատվությամբ, և չկա մի ուժ, որ այդ պատասխանատվությունը իրականացնելիս կարողանա կանգնեցնել մեզ։ Ես ասում եմ, երաշխավորում եմ, ինչ որոշում կայացնի ժողովուրդը, այդ որոշումի կատարեացվելու, ամեն որոշում, եթե ժողովուրդը որոշի, որ Սեր Սարգսյանը պետք է շարունակի թալանել երկիրը, կներեք, այո, բայց ես հարգանքով եմ վերաբերվելու այդ ժողովուրդը, ուզում եք ապրել թալանվող երկրում, ապրեք, ես ձեզ չեմ կարող խանգարել, ուզում եք ապրել ուժեղ և երջանիկ ազատ Հայաստանում, ուրեմն կապրեք այդպիսի Հայաստանում, ես ձեզ կարող եմ օգնել։ Առաջինը, և ուրեմն մեր խնդիրն է, մեր քաղաքական պայքարը ոչ բռնի քաղաքական, գաղափարական, քաղաքակիրթ պայքար է, և մեր խնդիրն է ստեղծել պայմաններ ժողովրդի կամ արտահայտման համար։ Էջերը, որ մենք մեր կործնում եմ, լավ չէ։ Շերջին է կործնեք, ավելի լավ կլինի։ Ուրեմն, ինչ ենք անում, առաջին մեր խնդիրը հիմա, Եսօրվանից և վաղվանից, այստեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների թիվը պետք է տեսանելի օրեն և շոշափելի օրեն շատանա, և բոլորի պետք է ակնհայտ լինի, որ Երևան քաղաքը ոտքի է կանգնել։ Երբ որ բոլորին պարս կլնի, որ Երևան քաղաքը ոտքի է կանգնել, էն ժամանակ, ուրեմը պետք է ոտքի կանգնեմ մարզերը և մարզկենտրոնները, և բոլոր մարզկենտրոններում և մարզերում պետք է տեղի ունենան ոչ բռնի, բաց ձեռքերով խաղաղ քաղաքակիրթ հավաքներ քաղաքական այդ պահանջը իրականացնելու համար։ Եվ դա պետք է լինի այնպիսի ծավալներով, որ Հայաստանի Հանրապետության բանակի համար, Հայաստանի Հանրապետության ոստիկանության համար, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության համար, բոլորի համար ակնհայտ լինի, որ Սեր Սարգսյանը պետք է հեռանա։ Ես ուզում եմ ասել հետևյալը, ուշադրություն, ժողովուրդ, դուք գիտեք, որ ես Հայաստանի Հանրապետությունում բազմաթիվ հետապնդումների եմ ենթարկվել։ Ես մի տարի 4 ամիս անց եմ կացրել ընդհատակում, մոտ 2 տարի, մի տարի 11 ամիս անց եմ կացրել բանտում։ Ես չեմ կարող ասել, ցավոք, չեմ կարող ասել, որ Հայաստանի Հանրապետությունը ունի լավագույն ոստիկանությունը աշխարում, բայց ես ուզում եմ մենք մի բան հասկանանք, ոստիկանությունը, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, որ
ծառայում է Հայաստանի Հանրապետության դրոշի եւ զինանշանի ներքո, ահա այդ ոստիկանությունը Հայաստանի Հանրապետության պետականության պաշտպանն է։ Եթե չի եղել կամ բավարար չափով միջև հիմա չի եղել այդպիսին, մենք պարտավոր ենք այս պրոցեսի արդյունքում ամեն ինչ անել, որ նույնիսկ մինչև իշխանապողությունը Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը լինի լավագույն աշխարհում։ Եթե նույնիսկ, ես էլ եմ ասում, ես ունեմ բավարար փորձ, ես ունեմ բավարար փորձ հավաքի այնպիսի ընթաց կազմակերպելու համար, որ ոստիկանությունը որևէ օրինական հիմք չունենա, ոստիկանությունը մյուս իրավապահ մարմինները որևէ հիմք չունենա բռնություն գործադրելու համար, բայց եթե նույնիսկ նրանք կգնան այդպիսի գործողությունների, որևէ մեկը հակադարձելու իրավունք չունի, որևէ մեկը, որևէ մի որևէ պարագայում մենորը տեսակ փոգնդապետը քարով գլուխը ջարդում էր բարեսբուրի իմաստով, բայց ես սիրում եմ իրեն, ինքը իմ եղբայրն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եւ մենք իրար հետ պայքարելու ենք այս երկիրը երկիր դարձնելու համար։ Մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետության բանակը Հայաստանի պետականության եւ հայ ժողովրդի անվտանգության երաշխավորն է։ Եվ դա այդպես է իրականում ցավոք կոռումպացված իշխանությունների պատճառով։ Այսօրվա մեր բանակը ունի բազմաթիվ պրոբլեմներ, սկսած սպաների եւ զինծառայողների սոցիալական եւ բնակարանային ապահովումից։ Դուք գիտեք, ես զինծառայության հետ մեծ առնչություններ երբեք չեմ ունեցել, բայց 4-օրյա պատերազմի շրջանում մենք մեր ընկերներով ջոկատ կազմեցինք եւ մեր բանակի շարքերում փոքրիկ, սիմվոլիկ, բայց կարևոր ծառայություն մատուցեցինք մեր բանակին, ասելու համար, որ մեր բանակը ունեցել է եւ միշտ ունենալու է մեր աջակցությունը, մենք կանգնած ենք մեր բանակի թիկունքին, մենք հպարտանում ենք մեր բանակով։ Շարքային, բայց պատմական հերոս դարձած Հայաստանի զինված ուժերի շարքային, բայց պատմական հերոս դարձած Ռոբերտ Աբաջյանը մեր բանակի սիմվոլն է։ Մեր բանակում ծառայում են հերոս շարքայիններ, հերոս սպաներ եւ այո, հերոս գեներալներ։ Մենք ոչ ոստիկանությանը, ոչ բանակին, ոչ մեկին չենք ապացուցելու կրքոտ ձևով, որ Սերժ Սարգսյանը պետք է իշխանությունից հեռանա։ Ժողովուրդը պետք է այդ որոշումը կայացնի Հայաստանի փողոցներում կամ չկայացնի։ Ես խնդրում եմ ես նրբության վրա ուշադրություն դարձնել։ Հանգիստ, այ դու արդեն գնացողներից ես, գնացիր դու, դու ստեից գնացիր։ Հա, խփել, չեղավ, ժողովուրդ, այդ նոր ես կամ, այ, ես կամ խոսում ենք, ասինքն դա ինչ, ես ասում եմ, թե բռնություն չպետք լինի, որևէ մեկը, որևէ մեկի մատով չկպնի, որևէ մեկը, որևէ մեկին մատով չկպնի, ով որ որևէ մեկին հարվածում է, առաջինը թող ինձ հարվածի, որևէ մեկին։ Մենք էլի եմ ասում, ուշադրություն դարձրեք, թողեք գնա, հանգիստ, մեկ տղեք, մեկը թողեցեք քաղաքավարի, դուքով խոսելով։ Մենք ոչ բանակին, էլի եմ ասում, ասա անկյունաքարային, այսօրվա մեր խոսակցության անկյունաքարային մասն է։ Ժողովուրդը պետք է որոշի կամ ես կոմ, որոշի կամ են կոմ, եւ ես, մենք, այս քաղաքական հարթակը հարգանքով են վերաբերվելու ցանկացած որոշման,
եւ մենք ոչ ոստիկանությանը, ոչ բանակին չենք համոզելու, չենք բացատրելու, չենք պնդելու, որ այս սերսարքսանը պետք է հայրանա։ Խնդիրն այն է, որ ժողովուրդը պետք է ստեղծի այնպիսի իրավիճակ, որ բանակն էլ ոստիկանությունն էլ նայեն իրար ասեն, հա տղեկ, ոնց որ թե իսկականից սերսարքսանը պետք է հեռանա, առանց կրքերի։ Եվ մենք ի կատարենք ածելու ցանկացած որոշում, որ ժողովուրդը կկայացնի։ Ու հիմա ես ուզում եմ դիմել տեսախցիկներին։ Ես համոզված եմ հիմա 50, 60, 70 հնարավոր է ավելի 100, ավելի 1000 մարդ տեսախցիկով հետևում է։ Ես բան չեմ անում, ես էլ երբեմն լինում, երեք ես էլ օրինակ տեսախցիկով հետևում։ Այ բանով, ինտերնետով։ Բայց հիմա ոչ թե դիտորդ, այլ որոշում կայացնողի կարգավիճակի մեջ տեղավորվելու ժամանակն է։ Բազմոցներին նստած մնալը նշանակելու է որոշում։ Բազմոցներին նստած չմնալը եւ փողոց դուրս գալը նշանակելու է որոշում։ Հազարավոր մարդիկ ինձ գրում են Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից, Եվրոպայից, իրենց էլ ասա վերաբերում է։ Դեսպանատներում ես չէի ուզենա, որ որևէ երկրի, Հայաստանի Հանրապետության դեսպանատան առաջ ցույցեր տեղի ունենան, նրանք ովքեր ուզում են այդ ցույցին մասնակցեն, պետք է գան Երևան, պետք է գան Հայաստան։ Եվ ուրեմն ոչ բռնությանը, այստեղ չի լինելու ոչ մի բռնություն, այստեղ չի ինչելու ոչ մի հայհոյանք, այստեղ չի լինելու ոչ մի ագրեսիվ պահված, այստեղ լինելու է Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացին, այստեղ իր ձայնը բարձրացնելու է Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացին, եւ մենք հարգանքով ենք վերաբերվելու ցանկացած, կրկնում եմ, ցանկացած որոշման, եւ ուրեմն գեծ ազատությունը, գեծ Հայաստանի Հանրապետությունը, գեծ մեր իրավունքները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում, Հայաստան, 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 Շնորհակալություն։